Եթե հավատանք վերջին սոցիոլոգիական հարցումների տվյալներին, տնտեսական խնդիրների լուծումը հանրությունը կարևորում է նույնիսկ ավելի շատ, քան անվտանգությանը սպառնացող մարտահրավերներին արձագանքելը։ Մենք առաջարկում ենք 0% հարկ փոքր բիզնեսի ներկայացուցիչներին։ Դու պետք է դառնաս աշակերտի կարգավիճակից, տեխնոլոգիական զարգացման, դուրս գաս դեպի վարպետի կարգավիճակի, ինչպես արեց դա Չինաստանը, ինչպես անում են շատ երկրներ, Էստոնիան, ասենք։ Դա այն նիշայի ընտրությունն է, բարձր տեխնոլոգիական։ Քո տնտեսությունը իրականում լրիվ բաց է լինելու, պարզ, մաքուր, սպիտակ տնտեսություն ես ունենալու։ Ինչ է նշանակում, դա նշանակում է, որ մեկին մեկ հնարք կաճի։ Տնտեսության արդյունաբերականացում, 300 հազար աշխատատեղերի ստեղծում։ Ինչպես անես, որ քո փոքրությունը դառնա առավելություն համաշխարհային տնտեսության մեջ։ Ինչը կուզեք, որ հեռուստադիտողը հիշի ձեր այսօրվա խոսքից։ Տեխնոլոգիաներ, տեխնոլոգիաներ եւ տեխնոլոգիաներ։ Կայուն, արժանապատիվ աշխատանք, բարենպաստ սոցիալական մթնոլորտ։ Արժանապատիվ, անվտանգ հայ կենցաղը։ Արդյունաբերական Հայաստան, հզոր փոքր ու միջին ձեռնարկատիրության համայնք։